Աբու Շիմեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լույս։ Փարի Լույս, սեներ ներողամիտ կգտնվիք մոտ 10 րոպե ավելի ուշ է սկսած ենք, վեջ երջո կանի խոստումը ոյ մեկ իրարու չի հարկեր խոստումը, մենք ագևնանք 11-ի պոխարեն 11-10 սկսենք։ Սեզի հարցում ունիմ, հիշում եք ապրիլ 22-ին խոստում ներդվիք ամենիտ, և ես ձեզի պատարդություն ներդվի, և ամենիտ սկսակ իմ թեմս խոսիլ, որ Ստեպանը վատ պաներ է ասում։ Խնդրում եմ, ապրիլ, մայիս, հունիս, արդեն մեկ ամիս և մի դասը օր անցած է, արդեն միսը խորովածի վրա տրված գայրի, պրո միս։ Սեներ, երբ մեր հայ ժողովուրդը մի դանցատարնա, որ ըսկացումներով առաջ երթալով ոչ մի դեր չենք հասնել։ Այսօրվա իմ ծրագրի նյութս այսպեսին է, նորեն սկացումներու վրա հիմնված, ուշադրություն գնեք, որ երկրակունտի տարածքին 8 միլիոն հայեր գաբրին, որոնց 2 միլիոնը Հայաստանի մեջ 6 միլիոնը դուրսը։ Իհարկե, մենք կսիրենք մեզ թիվեր ասենք, եկեք 10 միլիոն ենք, բայց նորեն 2 միլիոնը Հայաստան կմնա, 8 միլիոնը Հայաստանեն դուրս։ Եվ ասիկա ճշմարտություն է, և նայեցեք, Սերժիգի հետ կապ չունի, Ռոբերտի հետ կապ չունի, Լևոնի հետ կապ չունի։ Հա, թերևս Լևոնի պատճառով, Ռոբերտի պատճառով, Սերժիգի պատճառով, քանի, 1 միլիոն հոգի դուրս ելավ։ Բայց արդեն սպիրկ մկոյություն ունեմ, չէ՞, Հայաստանի անկախացումից անմիջապես հետո այդ սպիրկը ավելի փարքավաճեց։ Քան թե Հայաստանը պարգավաճի, քանի որ մենք խոստում էինք տված, որ եւ որ Հայաստանը անգախ լա, ամեն ինչ Հայաստան պիտի հավաքվեինք։ Բայց բացահայտորեն հայտնի է, որ ոչ Հայաստանցին պատրաստ է սպիրկին ընդունելու, և ոչ սպիրկը պատրաստ է Հայաստանցին ընդունելու։ Եվ այդ իսկ պատճառով տեսակ Հայաստանի մեջ դարբեր տեսակի իրավիճակներ, իսկ սպիրկի տարածքին դարբեր տեսակի իրավիճակներ։ Անգերձ օրեն սերներ, միան այս տղան է, որ այս հանքիս ջագադը լայն նստում և խոսում է այս նյութերի մասին։ Իսկ մնացածը ամենը մեծ-մեծ երազանքներ և խոստումներ և երևակայություններ, Հայաստան ասելիս սիրտս գդոր-գդոր է, միս, այսինքն գդոր-գդոր միս կլա։ Բայց նախընտրում ենք այստեղ ապրիլ, ինչու՞, քանի պայմանները, երկրակունտի պայմանները ավելի նվաստավոր է։ Մեզի այստեղ ուրիշներուն Եվրոպա թեգուց, որ Եվրոպան իր վատ վիճակի մեջ պիտի սկսի գտնվել, միջին արևելք և այլն։ Ուրեմն, ահա Վասիկ, ոչ լավ հայաստանցիներ գլանք, և ոչ լավ իրականչուր երկիրը, որ այդ գաբրինք, այդ երկրի քաղաքացին դառնանք։ Ուշացություն նրազեք, որ նորեն սկացումներով մեզ-մեզ կխոսինք, եղանագային հայերը ուր են այս ամիս, այս ամիս եղանագային հայեր չեմ գարձեր գա, այս ամիս հունիս ամիսը ընդհանրապես արձագուտ կթարնա, չէ, հունիսը արձագուտ կթարնա, հետո հուլիսին թերևս եղանակները կսկսին ավելի լավանալ, և եղանագային հայեր մեջտեղ կալ, բայց ամենակարևորը, պրոմիսը մորցված է։ Եվ ով էր ձեզի այս պոլոր իրավիճակներու ժամանակ ձեզի ասողով, որ ժողովուրդ Աբու Շմիելակ բիդի մորնակ այս պոլորը։ Մեզի համար անրաժեշտ է մի քանի դվյալներ, որոնց մի ամենեն կարևորը ներգա Հայաստանը հզոր դարձնել։
Մենք այստեղ գեցած երազներու մեջ ենք Հայաստանի անդեպ, Հայաստանցին ա դեգեցած սպիրկի երազների մեջ է։ Իսկ աս բոլորի մեջ ով գդուժե, Հայաստանցին Հայաստանի մեջ, իսկ սպիրկը հայը սպիրկի մեջ։ Արդյոք համաձայն եք իմ գարձիկին կամ ոչ։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Բարի լույս, Ստեփան։ Բարև։ Բան մահարկանեմ։ Այո։ Որ 100 միլիոն դրին կինոյի համար, ավելավ չի 100 միլիոն արգեին Հայաստան, երկրաշարժի դուրված մարդկանց ստրանդային, ավելի օգուտ կլար, քան թե այդ կինոն, միսի կինոն սարքեցին, բարապաներ էին։ Այո։ Նայցեք, նորեն ձեր մտածելակերպի մեջ երկրաշարժի մասին կմտածեք, որ Հայաստանը այսօր 21-րդ տարու չափանիշով պետք է երգիվ դառնա։ Այդ 100 միլիոնը կարող էր արդյունք տալ։ Երկրաշարժը մրցեք այլևս։ Երկրաշարժը մրցեք։ Այո, համար չեմ ասել։ Այո։ Ուզեմ ասել, որ մինչև այսօր մարդ կա, որ դատուն չունի երկրաշարժի քանդված դների մասին է խոսքը։ Այո, ադիգա իրենց ընդրությամբ է։ Իրենց ընդրությամբ է ադիգա։ Քանի որ ես եւ այսօր Թրամփ չունեմ կրբանես, վաղը արդյոք ելնեմ աշխատիմ Թրամփ ունենամ։ Եվ դեմը ունենամ։ Բանալ հարցնեմ, բանալ հարցնեմ Ստեփան։ Եկեղեցի բացումը որ բիդինես Հայաստանի վեհապարին բիդի գարավիրես։ Չէ, մենք իրարու հետ համաձայն չենք։ Իմիջալոս բավական մարտիկ չղայնացած են այդ իմ գադարածիս համար, եւ հերակրական է։ Քանի որ գադագերկությունը կներկայացնեմ, հերակրական է։ Ազատ խոսքի եւ ազատ արդահայտվելու իրավունքը գործես որոշ տեղեր չէ, բայց Փարթամ եկեղեցին իր զավեշտական իրավիճակի մեջ July 28, ինչպես որ գտեսնեք, հուլիս 28-ին արդեն նայեցեք, երկու ամիս կա 45 դոմսակ արդեն կացած է։ Հետո վերջին օրերուն ինձ մի զանգեք, մի ասեք, որ Ստեփան դոմսակ կուզենք ամեն արջևը։ Հիմա գնա արդեն սկսեք Աբահովեր ծեր դոմսը։ Այո, իհարկե, դոմսի դարեմ, բայց քանի հոկեանոց է սրահը։ 2259 հոկեանոց բզիկ տահլիջը։ Այսինքն, քիդես եւ ես բավական մարտիկ կճանչնամ։ Սոգե, հիմա մարտիկ կան, գվախնան, ամոթ է, հետո ինչպես են մեզի օդ տեսնեն։ Նայեցեք հստակ ցեզի ասեմ, այդ ցերնարգը ազատ խոսքի, ազատ արդարության միջավայր է եւ անոր քրիստոնյա հայ է եւ բիդի panelizing վիրավորվի, խնդրեմ մի քակ։ Քանի որ երբոր գուկակ, երբոր գուկակ իմ իրավիճակի մեջ, այո։ Այն այնպես ինչ է, երկու փայտար զարգիրար որա, ասի խաչ է, ամբողջ քրիստոնյաները գուկան խաչը դեսնալու։ Չէ, դարունակը գիտեք ուրեմ, այդ նգարը ունի, ես իմ նգարըս որ գա, որ մարդիկ ասում են Ստեփանին քիթը խաչացև ձուրիկ դրած է։ Դա այսինքն 20 տարի առաջ երդասարտ մը կզեց ադիգա իբր իմ բիդագը օգտագործելու համար, երբեք միտքես նույնիսկ ադիգա չեր անցներ եւ կամ ադ երդասարտի միտքեն։ Այսօր հարցում ունիմ ես, արդյոք քրիստոնյա հայերը իրենց քիթերը հագարակ են, այսինքն ծագերը վեր գլան։ Ուրեմն լա բիդելա օրի մեգա հայերը բիդի զարկանան, թեր հիմակ աբուշեն բարի լույս։ Ժամանակ պետք է, Ստեփան, 500 տարի պետք է։ Չէ, չէ, 500 տարի շատ է։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Բարի։ Բարի լույս։ Ձեր գարձիկը։ Այո։ Այո։ Ջան, ես ընկերոջ ու զեյմ հայտնեմ, որ այդ 100 միլիոնը որ տվել է քրքը, այդի ժամանակին ինքը Հայաստանի բավական օգնություն արել։ Եթե հիշես Բաբդուլի ժամանակ 300 միլիոն դոլար տվավ եւ հետո Lenzi Foundation-ը դրավ եւ սկսեց օգնել, բայց դժբախտաբար այնտեղ բանը ստեղծվեց Հայաստանում, որ օգնեց տալուց եւ գնաց եւ 200 միլիոն դոլար ամեն տարի նվիրեց Ջուսելեին։ Երբ որ առաջարկը տվեցին իրան, ասավ լավ, ես մայր գործը որ ես ինքս կոնեկտ տեսնա։ Եվ դժբախտաբար չտեսավ։ Եվ դա դերվես բարեփախտաբար չտեսավ։ Քանի եթե եթե դեսներ ինչ որ է, հոտ չերտան, քանի որ ինձի չի դա գրել, մարդուն Թրամփն է ինչ ուզեն թողնել, գնա 100 միլիոնը բորնիկներու վրա ծախսել, բայց չի ծախսես մարդը, այլ մի քանի հոգիներ ծախսեցին։ Մեզի չա, բայց իմ հարցս այն էր, որ մեր ժողովրդի դքիդությունը, որը գկարձեին, որ այդ շարժաբատկերի միջոցով ամբողջ աշխարհը այդրանց բաժան մասին մի դիքիննա։ Երկրորդական է, այդ 100 միլիոնը ուրգե։ Ես այսօր կլբանես 100 դոլար գա
100 դոլարը գծացեմ, վաղը 1 միլիոն դոլար էլ լանեմ, 1 միլիոնը գծացեմ եւ ոչ ոք իրավունք ունի ինձ ասել, որ այդ 1 միլիոնը ուր ծախսեցի։ Այո, ճիշտ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փարի Լուիս։ Ուրեմն սեներ, արդեն մարդիկ հարցումներ ա գարցեն ասել։ Ինչ որ է։ Կարևոր հարցումներ չի գային այդտեղ եւս։ Ուրեմն սեներ, Եթե վերադառնամ հիմնական գեդի վրա, հայ ասկի զարգանալու չափանիշները։ Եվ որ նայեցեք, ծեր զավակները, եւ որ համահասարան երթան եւ գգրթվին, եւ գթարնան մեզ մի իրականչյուրի համար մենզ բադիվ դվող լավակույն քիտնականը, լավակույն պաստապանը, լավակույն հաշվաբահը, եւ գսկսին օրինակ համար լավակույն ասինչ ջյուրի մեջը փամը ստեղծածեն։ Բայց գիտեք որ նրանցով հայ ասկը չի հարաշտի մեր։ Անհատը կմնա իր այդ կարողության, այն թութագինը մասնորված է, որ լավ բժիշկ պետք է լա, թութագինը մասնորված է, որ պետք է լավ փաստաբանը լա, թութագինը մասնորված է, որ պետք է լավ հաշվաբար լա, այսինքն տասնտածներ կան, օրենքներ կան, մեծ մայրս է, եթե նստի 7 տարի սովորի ադիգա, ինքը գտավնա լավակույնը նրա մեջ։ Բայց գենցաղային արումով Նեգատի առած եք որ ոչապ հետամնաց ժողովուրդ ենք մենք։ Այսօր օրինակի համար հարսանյաց երևույթները որ կան։ Չափանիշ մնի։ Հա, թերևս տրամունից ուզ այդպես ծախսե, բայց նրանով չափանիշ մը գներգացես որ ինչ կարողության քիդելիկներ ունիս։ Մարտիկ հարսանիք են գադարում բարձաբես ուրիշին աչքը փորելու համար։ Մարտիկ գնունք են գադարում ուրիշին աչքը փորելու համար։ Նույնիսկ գդունքի կահապարը չեն գիտեր ինչ է։ Իհարկե, ադիգապովին ուրիշ նյութ մնի։ Խեղճ երեխան ինչ կգնքես մեկ ամսականին։ Կահապար չունի, որ ինչու համար գնա։ Իրեն համար գածես որ նույն օրը եթե դագը ըրաձեր եւ մայրիկը շորիկը փոխած ժամանակ էս ամեն մարմինի վրան աղդուղություն գա, ճուրի մեջ դրավ հանեց իրեն։ Երեխային համար ադիգա է։ Փայց ժողովուրդը որ 4 կոմը գեցած է, իրենց համար ահավասիկ նոր հայմը ծնվեց գսեն ավանակներ քրիստոսը հայության հետ ինչ կապ ունի արևդրական ցանոցումներ ամիջավես իդ ցեզի գսեն որ կապ չունի բայց պետք է շատ խոսեմ որ հասկանաք Փարի Լուիս Meridian Production-ը ներկայացնում է Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով Կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ։ Կենթանի լեգենդը իր երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Գլխավոր հովանավոր Երևանի կոնյակի գործարան իր լեգենդար Արարատ կոնյակներով։ Ավտովթարի դեպքում պետք է դիմել ճիշտ բժշկի օգնությանը, որպեսզի կարողանաք ազատվել ձեր վզի, մեջքի, ուսերի, ծնկների ցավերից, ինչպես նաև գլխացավերից։ Դիմեք ավելի քան 10 տարի փորձառություն ունեցող հայ համայնքում սիրված եւ հարգված բժշկուհի Մարինե Փափազյանին։ Դիմելով Մարինե Փափազյանին դուք կստանաք գերազանց բուժում։ Զանգարեք 818 779 7877։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քապի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818 957 22 72 հեռախոսահամարով։ Ուրեմն սենյակ քանի որ արդեն ցանցումները եւ աստուծո գամքով գլա այդ բոլորը, ցեզի հիշեցնեմ որ հուլիս լեյով, հուլիս 28-ին
Barnes Dear Gallery Theatre, փոքրիկ Հայաստանի մեջ, Փարթամ եկեղեցու գադերա զավեշտական երեգոյի է կոմեդի։ Եղավ սերներ։ Ձեր դոմսերը գնանք abovel itsmyseat.com/partam կամ գնանք հերացայներ ինձի 818-244-2468-8-ը եւ ձեր դոմսերը abovel։ 299 օքինոց բեզդիկ տալիջե։ Տիպիկ, այսինքն հայմի լակ վերջին վարյանին։ Հիմա գնի է սկսեք, վերջի հետո ձեր տրամով միջին արևելք չէ, ներցավոր արևելք պիտի երթամ, որ վավերակրեմ հայկականը, բայց քանի որ աստուծոտեմ գխոսիմ, հայերը, չէ որ աստված հայ է, հայերը ամոտ քեզի Ստեփան։ Ինչ որ ասեներ, եւ որ մարդու ուղեղի կարողությունը կքերազանցե շադերին, նայցե ես ինձ ինքիս կկովեմ, ուրիշ մեկը պետք է ճնչուն ինձ կովելու։ Դա դու համար դժվար գլա հասկանալը։ Բայց եթե ընդանուրը հասարակ են եւ ես հասարակ ծեով ցեզ հետ խոսիմ, այդ ժամանակ գնանք ըմբռնել, բայց հասարակության մեջ նա պետք է խափեփայությունա լինի, չէ՞։ Օրնեցի եւ բահբանեցի ինձի հայաստանցի սուրյացի։ Ասենք ամենա բահբանված են աստուծո գոմեն։ Ուրեմն եղանագային հայերու չափանիշներու մեծերներ գա ապրիլ 24-ի չափանիշը, գա Մանչեսթեր Յունայթեդի չափանիշը, քանի վերջի հետո Հենրիկ Մխիթարյանը այդտեղ լավ դարի ունեցավ, ուրեմն հայերը հանգարձակի հայ կթանան։ Հետագա Սուրբ Ծնունդի եղանագային հայերը եւ Զարգազարթի եղանագային հայերը, գիտեք օրինակի համար ամեն մեկ ծնող իր դան լավակյունը սկեստը գարնե, երեխային լավ բանը գարնե եւ եկեղեցի եւ տան հետանոսական սովորությունը գադարելու, բայց մի էսեք հետանոսական, քանի Հիսուս Քրիստոսի հարությունը, ծնունդը եւ այլն եւ այլն ամեն իրար գխառնվի։ Եվ այդպեսով եւ որ գխապես մարդուն, մարդը մանավանդ հայ մարդը, մարդը ասելով այսին իկական սերն ամեն չէ լալով, մակուր հայնով գսեն submissive, այսինքն գենթարգվի քեզի։ Բայց եթե որ հային ճշմարտություն ուզես ներկայացնել, հանգարձակի գասկածամիտ կդառնա։ Ուրեմն ավելավե հային վրան խնդրած եւ բացահայտ է, որ այսօր հազարավոր դարիներ, ոչ հարյուրավոր, հազարավոր դարիներ հային վրան կխնդան։ Եվ ամենավերջին խնդուկը, գիտեք, այդ պրոմիս շարժաբատկերն էր, որ մեհեդո ավելի լավ բանը եղավ։ Օրդոգանը եկավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Ամերիկայի մայրաքաղաքի մեջ իր բահակները ամերիկա քաղաքացիներ զեզեցին եւ ամեն մեկ հայ սկսավ արդեն ամերիկացի նման, քանի որ մենք հայաստանցիներս եսը լալով մեջ է ծնած Լիբանան, հայաստանցի եմ վերջո, չէ՞, քանի որ հայ եմ եւ երկրակունտի վրա մեկ երկիր կա, որուն անունն է Հայաստան։ Իհարկե եթե մակուր հայերն որ լանն է, անունը հայավան բերելար, բայց ստանը բարսկական լինելով մենք ընդթորնագած ենք այդ մեկը մեր լեզվի մեջը եւ գոչած ենք իրեն Հայաստան։ Իսկ օդանները մեզի ավելի լավ, ավելի սովորական ծեվով գարդային, իբր Արմենիա։ Մենք ամենից I am an Armenian. Where is Armenia? Over there. What are you do here? Oh, I am not Armenian from there. I am Armenian from here. What do you do? Oh, Abri 24, you know? Մենք միան թե ատկիլենք։ Oh, by the way, let me tell you, we are the first stupid people as a nation to accept Christianity. They only could fool us. Oh, you Arabic? Fool, yeah. Fool Muhammad. Ասենք որ գուդեն։ Ուրեմն, շատ եմ նիչ ասկացակ այս կադագը, բայց մնացեք ծևդեղերը։ Ուրեմն սեներ, երբ պիտի կայդորը, որ հայը ինտունին սկսի իր ուղեղը օգտագործել եւ ոչ թե ենթադրվի Սուրբ Սարգիսին, Սենտ Ռիտային, Սուրբ Բարթողոմեոսին, Սուրբ Բողոսին, Պետրոսին եւ այլն, սրանք ինչ կապ ունեն հայ ազգին հետ, կարելի է զանգարեք եւ ինձի բացատրեք։ Մեկը Հռոմի մեջ, մեկը Երուսաղեմի մեջ, մեկը Իրան, այն ժամանակ Բարսկաստան, այսօրվա Իրանի մեջ։ Ինչ կաբունին հայ ազգին հետո։ Ովքեր են աս հայերը, որ եթե իրենց երկրին անունը հայերենով ասես, հայավան հանրապետություն գրլա։
Ավան է, չէ՞, հայերի ավան, հայավան։ Զանգարեցեք, ինձ փասարեցեք։ Իսկ եթե որ Փարթամ եկեղեցին ներգայացման կդնվիք, այս բոլորը ցեզի ավելի պարզապես արի թե դա որ ցեր ժանգոտած ուղերները քիչ մա աշխատին եւ մտածեք։ Եվ նպատակը պարզապես խնդալ է, քանի որ խնդալով ամեն տեսակի ցավեր կվերանան, իսկ դխրելով մեզի չարթեցին 102 տարի առաջ, բայց մենք դունք ընեցինք, ինքնաշարժ կնեցինք, արևդրական հաստատություններ ունինք, բավական հողաշերտեր ունինք, լեցուն տրամ ունինք, բայց ուղեղ չունինք։ Փարի Լուիս Ցել Գարձիկը։ Այո, Ստեփան։ Այո, Փարև։ Այո, Փարև։ Ես մի հարց ունեի։ Այո։ Ուզեի դուք այդ հարցի վրա ուշադրություն դարձնեք եւ ճիշտ պատասխանը տաք։ Գործեմ սխալ չլալ։ Ասացեք։ Օկեյ, իմ հարցն է սա, այս է որ ինչ եք կարծում դուք, Աստված կարող է, չէ՞, ձեզ ավանակի կերպարանքով ստեղծել, ինչի համար ձեզ իր պատկերով ստեղծել։ Քանի Աստված անկարող է, սիրելիս, եթե Աստված կարող լար, ինձի ավանակ կստեղծեր, բայց նայեցեք, ինձի ստեղծածը, եթե Աստվածն է ստեղծողը, ուղեղ դվազի, բայց ձեր նմաններ օրինակի համար ստեղծված եք, բայց դրամապանությամբ չեք մոդենում ամեն ինչին, այլ սկացումներով եք։ Որն է ձեր դրամապանությունը, ասելով։ Նայեցեք, նվազակունի ես գիտեմ, որ ես երկրակունթի վրա գոյություն ունիմ, ուղեղ ունիմ, օգտագործում եմ, եւ հույն Սուրբ Ցարքիսը, իսկ հրյա Հիսուսը իմ բամուճան հետ, իմ ասկային բամուճան հետ կապ չունի։ Իսկ դուք գարձում եք, որ Քրիստոսը ձեր ասկի հետ կապ ունի, չէ՞։ Քրիստոսը թքած ունի ձեր ասկին վրան։ Գիտեիք, Հիսուսը, այո, մարդն է, Հիսուսը 100% անոթ մարդն է։ Այո։ Քրիստոսն էր Աստվածը։ Հա, ու ասիկա ժողովուրդ ասիկա նոր բան սորվեցա։ Քրիստոսը Աստվածն էր, Հիսուսը մարդ էր։ Է ավանակը ով էր, թունեիր կամ ես էի։ Չէ, մի րոպե, ես քեզի ուզում եմ քեզի մի բան սովորացնեմ։ Հա, սովորացնես։ Մարդաշ։ Այո։ Ճանում ես, ճանում ես։ Ավանակ Քրիստոսը Հիսուսն ու մարդն էր, չէ՞։ Քեր ավելի լավը, Քրիստոսը Աստվածն էր եւ Սուրբ Հոգին էր։ Եվ ավելի լավը, Քրիստոսը Գույս Մարիամի արքանտեն դուրս ելավ առանց արույն թափելու։ Աշչապ դքիդություն մեր ասքին, իսկապես հավատքը, աս քրիստոնյությունը, ցեզի մաքուր հայրենով ասեմ, որ հասկանաք, դեբիլ է դարձուցած։ Հիսուսը բարձմարդ էր, Քրիստոսը Աստվածն էր։ Գնամանի օրինակի համար Ստեփանը բարձմարդն էր, բայց Սյոպը օպերցավը դանեմ, ցեր փոլերի մակրողն եմ առը ես, Հայաստանցի Սյոպն եմ առը։ Փարի Լուիս Ցել Գարձիկը։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Մի հարցի մասին եմ ուզում դեսդ խոսել, ինչ վերաբերում է քրիստոնեությանը, ապա ես դեսդ հավանդ եմ։ Այո։ Որովհետև իսկապես մենք հեռու ենք այդ բոլորից։ Բայց մենք մի ուրիշ հարց եմ ուզում ձեզ տալ, որպեսզի ժողովուրդը ավելի ճիշտ հասկանա։ Դուք պետք է բացատրեք, թե որտեղից քրիստոնեությունը առաջացավ։ Ինչի առաջացավ։ Հռոմեական գայսությունը դաբալելու համար։ Այդ այդ պես բացատրեք, այս ժամանակ մոտի գերերի կհասկանա։ Մեր ժողովուրդը խելացի ժողովուրդ է, չէ՞։ Հայերը իրենց մորը արքանտեն, որ դուրս գերքան PhD ունին ամենա։ Ահա, բայց դրա մասին չեք ասում։ Օրինակաբար ինչու իսլամական գրոնքը ստեղծվեցավ։ Բիզանտական գայսությունը։ Չէ, քաղաքական փոխարակ դուք այդպեսի միշտ կոպիտ արդարացեք, ավելի ճիշտ կլինի այդ պատմական փաստերով խոսել։ Չէ, սիրելիս, դրա ժամանակ մարդիկ կհասկանան։ Չէ, հայերը չեն հասկանա։ Քանի որ մի հանգի Քրիստոսը, ասես Քրիստոսն է։ Այո, քանի որ հայերը սկացումներով են մտածում, հայերը սկացումով են, հայերը երբեք ուղեղ չեն կորզածած։ Դուք մի կարծիք եք հայերի մասին։ Խնդրեմ, եղավ, շնորհակալություն սիրելիս։ Դուք ավելի լավ կարծիք ունեք հայերի մասին։
Բացահայտ է, չէ՞, նոր ծրագրին է սկիզբը շատ քեղեցիկ բան ասեցի։ Հայաստանի եւ Արմենիայի հետ։ Արդյոք դիկրանի իմ ակերացանը կբացադրե։ Եղավ։ Շնորհակալություն։ Փարի Լուիս։ Սեներ ծրագրին է սկիզբը շատ հետաքրքրական բան ասեցի, թե ադոմ ասի մեր մեջ չանտրադարձա։ Հայերը երկրակունտի վրա ես 8 միլիոն գսեմ, դուք 10 միլիոն գսեք։ Բայց ինչ, եթե 15 միլիոնը հլա, Հայաստանի մեջ 2 միլիոն է, իսկ Սփյուռքի տարածքին ավելի է։ Հինը Սփյուռքը գա, հիմա նոր Սփյուռքը գա։ Եվ հետաքրական օրեն նոր Սփյուռքը շատ ավելի վատ վիճակի մեջ է, քան թե հինը Սփյուռքը։ Նրա մասին չենք խոսի գործեմ։ Բայց աս բոլորի մեջ սկացումներով եք մոդենում, չի ամեն ինչի։ Հայաստան, Շիրազի ինչերը ասել Հայաստանի մասին։ Հապաց մենք գլենդելի մեջ գաբրինք եւ սիրեմ ես գլենդելը։ Իմիչալոց հոս հարցումը գա, Մարիամը գա հարցնե գոր միասերականներու մասին։ Գվստացնեմ ցեզի, որ հադուկ ծրակինում գնա միասերականներու մասին, հավասիկ գենտանի մեգա ձեր աստուծո ստեղծողն էր ադիգա ավանագը չէ։ Ես համաձայն եմ, որ մարդ որուն որ ուզի թող երթա, հետը բարգի ինչ ուզեն է թողնի։ Եթե ադ է ձեր մտահոգությունը, մեզի ինչ, դուք գիտեք ես ինչ աշակի մարդու հետ կսիրեմ լալ, եվ որ մարդ կսեմ, գին արմադ, այսինքն մարդ է, չէ, ով եմ ես, որ ուրիշին գյանքի մեջը խառնվիմ իր անհատական գյանքի որոշումներում մեջ, ուրեմն, գիտեմ, իմակ շատ մարդիկ բիծեմ, որ ես միասիրական եմ, ուրախացեք, եւ որ ես ցեզի ասանք արիտներ եմ դալիս, որ ձեր աբուշությունը մեջտեղ անեք, ես ավելի ուրախանում եմ։ Ուրեմն հադուկ մի օր միասերականության մասին կխոսենք, բայց այսօր չէ, այսօր ընդհանուր հայացքի աբուշության մասին է։ Փարի Լուիս, ձեր գարձիկը։ Ստեփան։ Այո։ Զանգահարեցի, բայց կներես, ոնց որ թե փոշմանեցի։ Բայց փոշմանի փարը։ Ենթադրենք։ Փոշմանի հայրենի ինչ է։ Որ ասում ես ճիշտ ես ասում, բայց ենթադրենք ըստ քո պահանջի կամ ըստ քո մտածողության, ենթադրենք ամբողջ հայ ազգը, ոնց որ դու ճիշտ ես ասում, այո, որ այդ շեղվածը քրիստոնեության վրա աստծո եւ այլն, որը ոնց որ իրեն համար այդ հավատը կրոնը մեդիտացիա է, որ դրանով այն կուղևորվում, ուրիշ բան չունի, հիմնականում դա է հիմնական այսօր հայի դիտ կարգավիճակը, համամիտ եմ։ Ենթադրենք այդ բանը չկա հայազգի մեջ, այսինքն մտածում այնպես, ոնց որ դու ես մտածում։ Գիտես ինչ էր գլա։ Գիտես ինչ էր գլա։ Երկրակունտի դերը կդառնանք, սիրելիս։ Եթե հայը ստեղծագործող է։ Չէ, Ստեփան ջան, գիտես ինչու՞ չէ։ Ինչու՞։ Որովհետև հիմա հայերի մեջ այդ միասերականներն էլ մուտք են գործել այդեն։ Տերը են դա։ Դիքրա մեզի ինչ է։ Սիրելիս, եւ որ դու ասում ես, որ ինձ համար միևնույնն է, միևնույնը չի պիտի լինի։ Սիրելիս, նայեք, միասերականությունը, սիրելիս, միասերականությունը այսօրվա հարց չէ։ Հազարավոր տարիներ միասերականություն եղած է։ Դե ջանդամին եղածա, բայց մեր հայրը։ Չէ, ջանդամին չէ, ցուկ հիմա ցեր դկիդության բաժարով եք ջանդամինը ասում։ Հունաստանի մեջ հույն փոլոր մտավորականությունը միասերականներ եղած են։ Նախքան դղան աղջիկա հետ բարգելու, դղա դղայի հետ բարգելել Հունաստանի մեջ։ Բայց մեզ իր Ստեփան ջան։ Մենք նույնն ենք արել, սիրելիս։ Բայց հայազգը։ Չէ, չէ, հայազգը նույնն է, ներողություն արդայդության։ Եթե դղամարդը անտամ ունի, Եվգին Արմադը անտամ ունի, ջաշակներ կան, չէ՞։ Ամեն դրամարտ ամեն գնա հետ չի բարգիր։ Ուր մնաց այդտեղ իր ուղեղը։ Սիրելիս, իր ուղեղն է, որ իրեն ասում է ինչ եղավ, շնորհակալություն։ Եղավ, Փարի Լուիս։ Սեներ, միասերականությունը նոր բացություն չէ, հազարավոր դարիներ, նույնցեր ավետարանը, նույնցեր սուրբ ավետարանը միասերականության բացություններով լի է մեջը։ Հանգարձակի հայ ժողովուրդը հիմա, քանի որ մենք մեր մասին շատ մեծ ենք կարծում, մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, մենք առաջին դեբիլներն ենք, որ ամեն սկացումներով ամեն ինչին արժեք ենք տալիս։ Միասերականությունը այսօրվա պատմություն չէ, միասերականությունը երկրակունտի վրա հազարավոր դարիներ եղած է։ Սա մտածեցեք, քրիստոնյա ազգ եք, չէ՞։ Նույն այդ եկեղեցիի մեջը միասերականության կակատնագետները կան։ Ինչու այդ մասին չեք խոսիր։ Օրտեցի է բաբանեցի այդ անդամը, որ մի անթե գբան չէ, որ հաջույք ստանա։
զիքո յարգայություն եւ բարձրություն եւ վերելելու վարիշնելու իրավիճակ թող աստված արևդրական ծանոցումները օրհնե բարի լույս Դաղլյան իրավաբանական գրասենյակն ընթարցակելով իր գործնեությունը եւ տեղափոխվելով նոր հասցե ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Ունեցել եք անձնական վնասներ, դուք կամ ձեր հարազատը ենթարկվել եք ավտովթարի, սայթակել կամ ընկել եք ինչ-որ սեփականության տարածքում, տուժվել եք շան հարցակումից կամ կծածից, չարաշահվել են ձեր աշխատանքային իրավունքները կամ ունեք ապահովագրական հայցեր, ուրեմն մի հապաղեք, զանգահարեք անվճար եւ արդյունավետ խորհրդակցության համար։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Բարձրակարգ սպասարկում, հիանալի միջավայր, հոյակապ եւ հարմարավետ սրահ, թարմ եւ համադամ ուտեստներ, բացօթյա պատիո. The Stage Fusion Restaurant. Կենթանի երաշխության ներքո համտեսեք մեր հմուտ խոհարարների խոհարարական արվեստի հատընտիր նմուշները. TheStageCafe.com կայքում ծանոթացեք մեր գալիք միջոցառումների եւ համերգային ծրագրերի մասին. Սենյալ, այսօրվա ձերակիրը միասեռականության մասին թող չի տարնա։ Ավելի կարևոր հարց մեկը, հայ ժողովրդի դքիդության կամ ավելի շիտակ սկացումներով առաջ երթալու եւ այդ մեծ խոստումները, որ մարդիկ տալիս են։ Մանավանդ ցեղասպանության բարակային, նայեցեք 102 տարի է, հավատացեք 150 տարի անցին է մորցված վիդելա։ Եթե անցյալում 300 տարի դեպես որ Շահաբասին ըրած վադությունը հայ ազգը մորնա այսօր, ներկա իր պայմաններով 150 տարի են Թալատ Փաշան գտնա հայ հերոսը։ Գիտեք ինչու։ Քանի որ հայերը դկետ ազգ են։ Այսօր մեր սերունդներուն նոր սերունդը, որ արդեն 25 տարեկան է, Ամերիկա զնաց է, Հայաստան զնաց է։ Ցեղասպանության մասին իրեն հարցուր, եթե ամիջական ընտանիքը իրեն չէ բացադրած, իրեն համար ոչ մի առավելություն չունի։ Ինչու։ Քանի որ ցուն այսօր կումեց հորը, մեծ հորը, մեծ հորի դժբախտության մասին Ջիվերս գիտես եւ ջիվերիս է հոգը դե։ Բայց մեր վերքերը թրթարմ են։ Հիվանդանոց կասեք։ Մենք բայկար մինչև վեր, խնդրեմ, բրենդ Բողոդայի վրա լիքի ինքնաշարժ ձախող մարդիկ կան, կասեք ինքնաշարժեր կնեցեք։ Հոսե մեր ասկի դժբախտությունը։ Փարի լույս ծեր գարձիկը։ Բալուս Պետան ջան, բալուս։ Բալուս, հոգիս, ջանը լավ բարձ չէ։ Լավ է, բարի լույս Ստեփան ջան։ Ստեփան հոգիս։ Շատ լավ հաղորդում ունես, շատ շնորհակալություն, որ մեր նման տգետ ազգին սովորեցնում ես Քրիստոսի ու Հիսուսի տարբերությունը, որը համարվում է ամենամեծ քրիստոնյա ազգը, ապրոս։ Լավ, շնորհակալություն, բարի լույս։
Բարի լույս ձեր գործիկը։ Բարի լույս Ստեփան, ինչպե՞ս ես։ Ես լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, լավ, Ստեփան, քրիստոնեությանը շատ ես քննադատում, բայց քրիստոնեության մեջ շատ լավ բաներ կա։ Համացայն, նայեք, հինդուիզմի մեջ լավ բաներ կա, բուդդիզմի մեջ կա, իսլամներում մեջ կա, հրեաներում մեջ լավ բաներ կա, բայց մեր ազգի այսօրվա իրավիճակը մենք մեր դքեդության, մեր ազգի ցախողության իրավիճակը, քանի ամեն ինչ Երուսաղեմ գուզենք երթալ եւ ոչ թե Երևան։ Պարզապես ասիկա գադագի մասն է։ Մենք Երուսաղեմի երազներով ենք ապրում եւ ոչ թե Երևանի։ Իմ բոլոր ծրակիներուն նպատակը անիկա է, որ եթե այսօր հզոր Հայաստան չունենանք, թքած ունեմ Քրիստոսին եւ Երուսաղեմին վրա։ Ստեփան, քրիստոնեության ամենամեծ Քրիստոսի պատվիրան այն է, որ բոլոր հայկական եկեղեցիները, որ մտնում ես, գրած է վերևում խորանի վրա, սիրեցեք այնպես իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Բայց ինքը մեզի չի սիրեց, սիրելիս։ Փիլիսոփայությունն է եւ բայց ինքը մեզի չի սիրեց։ Եթե մենք լինենք իր ասացի պես, մենք սիրենք եւ հարգենք իրար, ինչպես ինքն էր ասում, կնշանակի մենք լավ քրիստոնյա կլինենք։ Սիրելիս, գնաս ինձ ասել, որ Քրիստոսի քոյության ժամանակ իր հրյա ժողովուրդեն ուրիշ մեգում է հարաբերություն ունեցավ ինքը։ Քրիստոսը։ Հա, չէ, Աստված։ Այո։ Ինքը որ երկրակունտի վրա աս ամեն տեսակի մարդկանց ստեղծողն է, ինքն է որ քիդությունն է դալիս, ինքն է որ ամեն ինչ դալիս է։ Երուսաղեմի աթրյաներեն դուրս, ուր էր ինքը։ Ինքը այդ ժամանակ տրեն չկար կամ օտարան։ Գործավար չէ։ Երկար ժամանակ գործավար բանաբադի մեջը։ Ինչու արաբներուն հետ, արաբներուն չի սիրեց։ Հրեաներուն սիրեց, չէ։ Մենք հայերս Սիրելիս, ինքը ապրեցի ժողովրդի հետ, Ստեփան։ Նայեցեք, ես հիմա այս վարյանին Սիրելիս գալիս է կրոնին։ Այո։ Ես ուզում եմ ասեմ, որ բոլոր աշխարհի ազգերը ունեն կրոն։ Բոլոր ցեղերը, նույնիսկ ջունգլներում ապրող, որ դպրոց չեն գնացել, ունեն իրենց կրոնը։ Մի ժողովրդի չես կարող սրկել կրոնից։ Եթե դու դրա կրոնը առնես, եղը պետք է դնես ուրիշ միկրոն։ Դե քեջ ժողովուրդի, դե քեջ ժողովուրդի։ Ժողովրդին պետք է, բայց նայեցեք, դրտար թակավորը թիդավորյալ քրիստոնեությունը բերավ, քանի մեր ազգը նույնիսկ 301 թվականին ամենադքեդն էր։ Բարսիգին Աստվածը եւ Հռոմի Աստվածները կբաշխեր, դրտար թակավորը թիդավորյալ բերավ, որ այդ մեկ Աստվածություն ինք ջիվերին էր, ագան չփան էր։ Սիֆրիսուն էր մարդը, իր ջիվերին էր քույրը Քիրկորինեդը կբարգերգու կամ չէր բարգերգոր։ Ինքը երկրի մասին էր մտածում։ Փոխվել, Ստեփան։ Սիրելիս, ինքը կարող են փոխվել։ Ինչու այսօր հայոց բազմության ներողություն, ինչու այսօր հայոց բազմության մեջ մենք աս քերիգը անզած քրիստոնեությունը զադուիշ բազմություն ենք։ Հայոց բազմությունը ես քեզ միա թե քրիստոնեությունը կարոզեն։ Ամոթ չէ, երկրակունտի ամենահին ժողովուրդն ենք։ Եվ փաստերը գա, օդարները մեկ-մեկ մեջտեղ կանեն, որ մեր հին ըլլալը, մեր դեսագի դարբերակը, իսկ մենք ավանակ ավանակ դեղերնից կեսած ենք գմնտենք, որ Հիսուսի մեջ թաղվեցանք եւ մերանք եւ ցանկ ունեցանք Աստուծո քո բիդերտը։ Իմիջալոս տրախտի մեջ հայաշեն շրջան մը գա, ամեն հայերը հոտ կերտան եղը։ Բարի, մի ժողովուրդ առանց կրոնի չի կարա ապրի։ Շատ ժողովուրդ կա։ Շատ ժողովուրդ կա առանց կրոնի շատ լավ ապրում են։ Չկան կրոնը առանց կրոնի ապրում։ Օրինակները կբերեմ ցեզ։ Երկիր գնակ իրենց եկեղեցին կամ իրենց հավատքի կենտրոնը ունեն։ Եվրոպայի մեջ երկիրներ կան, որ լրիվ անաստված են, եւ այսօր երկրակունտի լավագույն երկիրներից մեկն են։ Եվ հիմա եթե վերցնես, ուղղակի եթե դու քարոզես, որ քույր հավատացյալ մի եղեք, քույր հավատացյալ, դա ավելի ճիշտ կլինի, որովհետեւ պարուր սևակներ էր ասում, կարծեմ, որ վախեցիր քույր հավատացյալից։ Պետք է լինես գիտակից հավատացյալ։ Բայց մենք սիրելիս երկու տեսակ կա։ Հայերը գյուրից ավելի բեթեր են։ Մակուր հայերենով ասացի։ Եղա։ Շնորհակալություն։ Հայերն են։ Չէ, հայերը շատ մեծ կարողություն ունեն, հենց որ սկսին իրենց ուղեղները օգտագործել։ Այսօր հայը հաջողակ է իր բոլոր գործունեության մեջ։ Եվ ամենահերակրականը իր ամեն այդ աստվածաշունչի մեջ գրված մեղքերը գադարում է, եւ հետո գիրակի օրը գերտա եկեղեցին եւ գա, եւ որ եկեղեցին տրամ վճարես, գտարնաս
ամենակարևոր վաղը արդու, եթե ես հայդարարեմ 1 միլիոն դոլար եմ դալիս հայոց եկեղեցվո, ես արկայից արկա գտարնամ։ Հոսե, դու նվիրյալ ես եկեղեցուն կնշանակի, նվիրյալ մարդ ես։ Այսի եթե եսի, եթե եսի, եթե, այդ 1 միլիոն ավելի լավ դեղեր գա ձախսելու, քան թե ավանակ ժողովուրդ։ Բայց դու կուզեիր հայերը մուսուլման լինեին։ Չէ, հայերը պետքություն չունին, ոչ մեկ աս մարդու գոմենը ստեղծված հավատքի։ Եթե ընտրություն լիներ, ասեին, կամ պետք է մուսուլման լինեն հայերը, կամ քրիստոնյա։ Սիրելիս, 3 միլիոնի ավելի, ես ոչ երկուսը, բայց այսօր երկրակունտի տարածքին 3 միլիոնի ավելի իսլամ հայեր կան, իսկ մենք խտրականության կակատնագետն ենք բերում։ Ասում ենք ամերիկացիներ խտրականություն ունին, հայեր ամենամեծ անոր մուսլիման իսլամ մահմեդական հայը հայ չէ։ Քանի որ քրիստոնյան, կարծում եմ ինքը հայ է, որովհետև կրոնը չի որոշում ազգությունը։ Եղավ, շնորհակալություն։ Որոշումա քալչերը, կուլտուրան։ Մշակույթը, Փարի։ Մշակույթը, հա, մշակույթը։ Եղավ։ Փարի։ Կրոնը չի որոշում։ Շնորհակալություն։ Փարի Լուիս Սերգավզիկը։ Ստեփան, որ դու ասում ես հազարավոր ծայրեր է միասերականությունը կա։ Այդի անմարդ իրա գործն է, այդի անմարդ ոնց ուզելա ձեզ կանի։ Հիմա դու ինչ ես հազարավոր ծայրեր կրոն ընդունած մարդկանց ուզում ես հեղափոխես, ինչ-որ բան անես։ Եթե քո ասածով լինի, հիմա միասերականությունը դեմ շարունակի, բարա միշտ մարդ չլինի, հայաց չի լինի, քո գրած գրքերում ա պետք, ո՞վ ա կարդալու դրանք։ Այդ մարդիկը, որ քոյություն բերեննան, քանի երկրակունտի վրա 10 միլիոնը 7.5 բիլիոնի մեջ ոչնչություն է։ Եղավ սիրելիս, ես վաղը անունս կտարնա Ստիվեն Պարտմեն, եւ այդ ժամանակ հայերը հեդույքս կլզեն։ Փարի Լուիս։ Արևտրական ծանոթություններ։ Աստված սավ, նայցեք, նայցեք։ Աստված սավ, որ այս ռոբեին արևտրական ծանոթություն պետք է երթանք, քանի Փարտամ եկեղեցին գարիք ունի ծեր տրամներուն։ Նայցեք, ես ցեզի ռեալ իրավիճակի մասին եմ խոսում, ոչ թե եւ որ Պետրոսը Երուսաղեմեն ելավ եւ քնած եւ Աստված իրեն փորձեց, որ ինքը կհալա ձեր քրիստոնյաներին։ Այսօր երեխային նրանք բամուչում բատմես, վրատ կխնդա արևտրական ծանոթություններ։ Meridian Production-ը ներկայացնում է։ Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ։ Կենթանի լեգենդը երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Գլխավոր հովանավոր Երևանի կոնյակի գործարան իր լեգենդար Արարատ կոնյակներով։ Gauchos Village, ավանդական բրազիլական ստեյքհաուս Գլենդելի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թարմ աղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Ներփահան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները եւ իհարկե չմոռանաք համտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Կայպիրինյա։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկուհի բարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն ավանդույթները Gauchos Village-ում։ Սեներ, այս ծառունցի ժամանակի, որ Աստված եւ դրամը գավ ներգործեց մե, ես պարզապես գայքեցի մեջ քրեցի այդ երկիրները, որ Աստված չունեն, գրոնք չունեն, կամ ամենան այդ երկիրները, որ առանց գրոնքի շատ խաղաղ են եւ այլն։ Ահա ասիկ երկիրներու անունները, դամ 8 երկիրի, Չեխոսլովակիան, Czech Republic, այսին Czech Republic, Sweden, Denmark, Austria, France,
Norway, Australia եւ Japan։ Բայց այս ուսումնասիրեցեք Քրիստոսի մի։ Սեներ այսօրվա իմնյութս ինչ էր հայ ժողովրդի դքիդությունը, չէ՞։ Եվ երկրակունքի վրա 10 միլիոն հայ գա, 2 միլիոնը Հայաստան, 8 միլիոնը Սպյուրք հասկացողության։ 100 տարի հետո երկրակունքի վրա 15 միլիոն գա, 2 միլիոն Հայաստան, 13 միլիոն Սպյուրքի տարածքին։ Հասել նյութս։ Եվ քանի որ հայ ժողովուրդը թեպի Երուսաղեմ, բաբենական դերևնիս է Երուսաղեմը, չէ՞, հող մգա Քրիստոսի ծննդավ հայրը, ինչ պետք չունենք հայերի հետ Քրիստոսի ծննդավ հայրը, մեր լեռները, մեր երկիրը, հավասիկ եկած են ադրեզագացության, որ աչաբա արժեք չունեն, քանի որ աշխարհին 4 կողմը տարածված ենք, եւ եթե աշխարհի 4 կողմը տարածված ենք, եկեք աշխարհը մեր ցերքի մեջ անենք, չէ՞, ադիգա Հիսուսին ժողովուրդը հրյաները կնանանք փամանել, ինչու, քանի անոնք շատ լավ գիտեն, որ ոչ թրախ կա եւ ոչ թժող կա, իսկ մենք հայերս թրախտի մասին ենք մտածում։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Բարև Ստեփան, ինչպե՞ս ես։ Ես լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ Ստեփան։ Իմ կարծիքը ասելա, որ օրինակ հայերը կարան ամեն ձևով ներդրեն։ Ես օրինակ ինքս հայ եմ, բայց ինչպես դու հանդեսել ես, քրիստոնյա չեմ։ Այո։ Մենք լավ դեսագի հայեր ենք։ Հա Ստեփան ջան, ուղղակի իմ ես ու դու գնանք Հայաստան։ Այո։ Ես արդեն իմ հայրը զենք վերցնեն գնանք Վիկտորիան արժեքների համար, Թուրքերի սպանել, չի գիտեմ, պաշտիկների սպանել, արաբների սպանել, հիմա եթե ես ու դու հրաժարվեն նման բան անեն, ի՞նչ ձեր մեզ կվերաբերվեն։ Թավաջան կլինենք։ Քանի քրիստոնյան մարդասպան է, բայց ոչ քրիստոնյան, եթե չի անում, ուրեմն թավաջան կլինի։ Բայց եւ որ այդ նույն թուրքը, ազերին, բարսիկը պիտի հարցակի Հայաստանի վրան, ես եւ տուն գերտանք եւ կպաշտպանենք այդ հողը մեր կարողությունների չափանիշի մեջ։ Այո։ Ճշմարտությունը որ գույրորեն մենք հետևում ենք մի հավատքի, որ մեզի օրից օր ավելի խավարի կդանի, այսինքն գույր ենք արդեն լույս չենք տեսնում։ Այո։ Նայես ես հայեմ, բայց ցանկում մի հատ գնել որ փաթիկեր մարել ո՞տ է հայերեն, ֆրանսերեն լավ գիտես, փաթիկեր ո՞տ է գորդածել, հա։ Այո։ Մի հատ գնել որ գորդածել եք, ցանկում եք իղելա ժուդայիզմը։ Ինչի ժամանակ։ Ժուդայիզմ։ Եղավ, շնորհակալություն։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սեներ, հիմա մարդիկ ասեն, որ աստուղան ինչ իրավունքով հայ ժողովրդի դեմ գխոսի։ Բայց հետաքրականը գիտեք ինչ է, ես հայրին դեմ չեմ խոսի, այլ քրիստոնեության դեմ գխոսիմ։ Ինչպես որ մարդիկ իրավունք ունին հայկական հերոստալիքների վրա ելնել եւ այդ ներգայացնեն Քրիստոսի գոյությունը եւ հայ ժողովրդին հորդնեցի եւ Աստված եկավ եւ քնած, ես այ իրավունք ունեմ ասելով, որ գպավե հիմար հետևիկ։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Բարի ձեզ, ես եթերն եմ ներնայում, շատ հետաքրքիր է թեման, քան որ ինքս այդ հավատքի մասին մտածել եմ, ու քանի որ ես մեծացել եմ Ամերիկայում ու սովորել եմ քոլեջում, շարունակեցեք, հասկացել եմ, որ մարդիկ այստեղ հավատք չունեն Ամերիկայում ընդհանրապես, ու իրանց մենակ օրենքն է պահում այս կյանքում, իսկ Հայաստանում գիտություն նրանց է գալիս, որ դպրոցի համակարգը կարող է լավը չլինի։ Չէ, նայեցեք Հայաստանի բարակային ամենամեծ էշությունը, որ Հայաստանի մեջ եղավ, եւ որ Հայաստանը անկախացավ, քան թե ազգային գրթություն վարժարաններում մեջ երեխաներուն սորվեցնեն, մաֆիան, եկեղեցի մաֆիան, մակուր հայերենով գսեմ, որ վարգենական
Հայաստանի դպրոցական գրթության ճապանիշի մեջը գրոնքի բահ ավելցուցին, քանի վախկոտ են իրենք։ Իրենք վախկոտ են, որ այդ երեխան, եւ որ ուղեղը սկսի աշխատելու, պիտի տեսնե, որ իրենց ցտախոսությունը ուր է։ Ուրեմն անմիջապես առաջին բանը, որ գդարեցին, գրոնքի բահ ավելցուցին։ Եվ այդօր համար այսօր իմ որոշ երդասարքներ, որ այսօր Հայաստանի երդասարքը շատ ավելի խելացի է, քան թե դիկրամեծի ժամանակի հայ երդասարքը։ Այսինքն 2000 դարվա պատմությունը գա։ Երդասարքը շատ ավելի մտածում է։ Այսօր անցյալին, եւ որ ծնողդ քեզի ասել, որ այսպես պիտի գդարես, գդարում է իր ճերքն հարցնել։ Բայց այսօր երդասարքը ասում է, մտածում է, որ ինչու այսպես է, արդյոք թերևս սխալ բան մը գա մեջը։ Եվ ես չեմ գարձել, որ հավատքն է, որ մեզի մաքուր գբահե եւ մեզի մարդասպան չի դարձներ։ Ամենամեծ Քրիստոս քրիստոնյան, եթե հիմա ես իրեն սխալը կտնեմ եւ իրեն վնասեմ, ինձի գսպանն է։ Համաձայն եմ մտքի հետ, իմ կարծիքը դուք շատ լավ ծավի, ինձ համար ինքներդ մեկնաբանեցիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Յա, Փարի Լուիս։ Սեներ, նայեցեք, այս ուշ ժամին այս ծրագիրը 20 տարի է կգադարեմ, չէ՞։ Մարդիկ նեղվեցան ինձ մարդիկ ուրախացան, գղերականները վատ-վատ բաներ ասեցին, լավ բաներ ասեցին, բայց վերջ-վերջո ես մնացի ճշմարիտ, ուղղությունս չեմ փոխած։ Եվ ի՞նչ է իմ ուղությունս։ Ըլլալ Փարի եւ ըլլալ Լուսավոր։ Հենց այդ է ծրագրի անունը՝ Փարի Լուիս։ Այս ժամին կամ օրվա ո՞ր է մեկ ժամին եւ Քրիստոսի խավարին հետ կապ չունի Փարի Լուիսը, բայց ադիգայա գուզեն կողնալ։ Ուրեմն վարյան մգեցեք, ձեր զավակներուն ի՞նչ եք փոխանցում։ Մակուր հայերենով ասեմ, որ հասկանաք, դեբիլություն։ Եթե ընդունում են, շարնագեցեք ձեր դեբիլությունը, բայց հայ ազգը վնասում է այդ բոլորի մեջ։ Այսօր երկրակունտի տարածքին մեր մշակույթը ինչ է։ Այսօր եթե գուզեք ոյ մեկ երկրակունտի թանկարանը երթալ եւ ասեք, որ հայկական մշակույթ կուզենք ներկայացնել, բարդատրապար եկեղեցի պիտի ներկայացնես, ուրիշ բան չես կնամ ներկայացնել։ Խոփ խոշոր ազգ ենք, երկրակունտի ամենամեծ ազգն ենք։ Ինչ ենք ներկայացնում, ավետարանի էջեր ենք ներկայացնում։ Օ՜, այդ պիզանտական գեղեցիկ գույներով ավետարանները։ Գամ հայկական քզակրությամբ, մանրանկարչությամբ ավետարանները։ Մեր ազգը երկրակունտի վրա ավետարանին զատ ուրիշ բան չունի։ Ամենագեղեցիկ թարգմանվածն է, ոսկյատարն է հայոց լեզվի։ Հայոց լեզուն երբ որ քոյություն ուներ, լադիներեն քոյություն չուներ, բայց եւ որ քեզի գուզեն արմադախիլ անել, որ Հիսուս ավանագին բամուչունը Marvel books կա, գիտեք, երեխաներուն Superman, չեմ գիտեր Spider-Man, Wonder Woman, եւ ասան Հիսուս Քրիստոս, ասում եմ մեկն է, բայց ամեն լավ եգամուտը ապահովված էր, եւ ով էր ամենին շատ ադիգա կարոզողը, մեր հայերը, մեզի մորթեցին, քանի որ քրիստոնյա ենք։ Գիտեք, այնտեղ ավանակ բամություններ ունենք։ Ցեղաս բանությունը եղավ, քանի քրիստոնյա ենք։ Մահմեդականը լայնը նույնը բիդելար ցեղաս բանությունը։ Ասկիմը երկրակունտեն վերացնելու աշխատանք մներ։ Քրիստոնյա ես կամ մահմեդական ես, այնուք որ քրիստոն մահմեդական դարձան ապրեցին։ Չէ, բայց կորզը գդարվեցավ, չէ։ Եթե 2 միլիոն հայից 1.5 միլիոնը վերացրեցիր, կես միլիոնը մահմեդական դարձավ, սպանվեցավ, հերացավ, քնած եկավ, չեմ գիտեր ինչ, արդեն կորձը գայացավ։ Ինչու այսօր մահմեդականները մահմեդականներուն են սպանում նույն այդ հողին վրան, որտեղ դեր զորը մեր ասկի համար սրբավայր մն է։ Ինչու է սեներ, գարձեք շատ ժամանակ չի գա, աստված նորեն տրամ գուզես կոր, ծրագիրը վերջացավ, ինչ, արդեն ուշը սկսանք, Աստված միներ ասանք բաներ, Աստված մի արա էսենց բաներ, նրանք ովքեր որ չի հասկացան, մտածեցեք, ինձի մի հետևիք, ինձի մտիկ մնաք, ես հետևորդ չեմ ուզեր,
ես գդակ եմ անում եւ ուրախանում եմ, որ ես նվազագույնը ցեզ նման, ցախկոմ նստոների նման աբուշ չեմ։ Հարցակնում եմ ամեն ինչի։ Ստեփան Պարտամյանը հարցում է հարցնում ամեն ինչ, որ դրամատրվում է իրեն։ Հուլիսի 28-ին եկեք քիչը փող աշխատեմ, քանի որ այսօր է եկեղեցին փող աշխատում, հայկական գազմագերբությունները փող աշխատում եւ ցեզի խափում են ամենը։ Նվազագույնը ես ցեզի պիտի ուրախացնեմ։ Օրդեցի եւ բահբանեցի հայաստանցի, լիբանանցի, սուրիացի եւ այլն եւ այլն եւ այլն։ Փարի լույս։ Աբուշի մեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Փարի լույս։